80 աշակերտ ունեցող Վանաձորի առաջին հատուկ դպրոցի մանկավարժները վաղուց էին երազում, որ կրթօջախն ունենա իր փոխադրամիջոցը։ Միլիոն դրամ արժողությամբ և 27 ուղևորի համար նախատեսված Isuzu ճապոնական մագնիշի ավտոբուսն այսուհետև ծառայելու է Վանաձորի համար մեկ հատուկ դպրոցի սաներին։ Grand Candy ընկերության նախագահ Կարեն Վարդանյանի նվերն է։ Բարերարն անձամբ հանձնեց նվերը, այնուհետև ծանոթացավ դպրոցի պայմաններին։ Հատուկ կրթության կարիք ունեցող երեխաների համար նախատեսված հաստատությունը Վանաձորում միակն է, որտեղ սովորելու են գալիս նաև հարակից գյուղերի երեխաները։ Տնօրենի խոսքով ավտոբուսի շնորհիվ բացակայությունները կնվազեն, աշակերտների թիվն էլ կավելանա։ Ունեն հատուկ կարիքներ, բայց գյուղերում չկան, ասենք, համապատասխան մասնագետներ եւ այլը, եւ ընդհանրապես ոչ մի տեղ դպրոց չեն գնում։ Հիմա որ մենք տրանսպորտի հարցը լուծեցինք, այդ երեխաները ներկբերենք մեր դպրոց եւ երեխաները կսովորեն շփվեն իրենց պես երեխաների հետ։ Կարեն Վարդանյանը դպրոցում շրջելով ծանոթացավ երեխաների կեցության պայմաններին։ Սասուն Հարությունյանը վստահեցրեց, որ հիմա երբ փոխադրամիջոցի հարցը լուծված է, երեխաներն ավելի հաճախ տանը կլինեն։ Կարեն Վարդանյանը հույս հայտնեց, որ դա կօգնի դպրոցի սաներին ավելի լավ սովորել ու զարգացնել ձեռքբերած հմտությունները։ Կարծում եմ, որ ոչ միայն մայրաքաղաքում, նաև մարզերում բոլոր երեխաների իրավունքները պետք է հավասարաչափ պաշտպանված լինեն, այդ թվում հատուկ կարիք ունեցող երեխաներինը։ Երեխաների ամենակարևոր իրավունքներից մեկը դա կրթություն ստանալու իրավունքն է, իսկ հատուկ կարիք ունեցող երեխաները մեր կողմից հատուկ ուշադրության կարիք ունեն։ Եվ ես հույսով եմ, որ այս գեղեցիկ դպրոցը հասանելի կդառնա դրա անհրաժեշտություն ունեցող բոլոր երեխաների համար։ Ավտոբուսը մեր հոգսահակենք դետեվաստին, որովհետև ինքը չի քայլում, դժվար է, բավականին դժվար է իրան տրանսպորտ տեղափոխելը։ Ի նշան երախտիքի դպրոցի տնօրենը Կարեն Վարդանյանի նվիրեց սաների պատրաստած Հայաստանի Հանրապետության ասեղնագործ զինանշանը, իսկ փոքրիկներն իրենց երախտագիտությունը հայտնեցին երգելով ու պարելով։ Արման Մալխասյան, ժամը լրատվական։